Oso, crească ție s-a răzdinit ce-mi ca lumine. Îți mânțuri meșcăt carotele ani, Nica Blughi. Hătru mi-am ches, mi bana la el, Moso. Agăci mi-am ches, mi bana la Moso. Ima țăinile când rexte își găci capul de tanele. Սիսի ասենք, բայց մենք պայմանավորվել ենք, չէ՞ որ ես եմ գողի նման հագնված մտնում ներս։ Հա, բայց ես ինչ իմանայի, որ է դու ես, դեմքդ փակ է։ Բաբան, ես ո՞վ եք ես կապել։ Բաբանը։ Ես ի՞նչ ես դու կատարվում։ Ես դուրս եմ եկել բարի բաբանի միջից, ու իրան կապել եմ, որ կարողանամ հանգիստ իմ ուզածանել։